Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք իրազեկ և պաշտպանված սպառող ՀԿ-ի նախագահ Բաբկեն Պիպոյանին։ Բարև ձեզ, պարոն Պիպոյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Պիպոյան, առաջին հարաշտության ապրանքների համատարած գնաճ ունենք, իսկ կառավարությունը պատկան մարմինները նշում են, որ գնաճը կառավարելի է, արդյոք կառավարելի է գնաճը թե ոչ, և առհասարակ ինչ ասել է կառավարելի գնաճը։ Շնորհակալություն հարցի համար, սկսեմ վերջից, որպեսզի կարողանամ առաջին երկուսին գնահատական տալ։ Կառավարելի է գնաճը, եթե ունենք մինչև 4%, այսինքն 2.5-ից նվազագույն շեմը, 4%-ի շրջանակներում գնաճը պետությունը դիտարկում է որպես կառավարելի գնաճ, չի միջամտում և ավելին ասեմ, համարում է, որ 2.5-ից 4% գնաճը դա տնտեսության, այսպես ասած, շնչելու համար լավ է, դա զարգացման, տնտեսության զարգացման բանալիներից է, որպեսզի մենք թեթև գնաճ ունենանք։ Բայց արդյոք այսօր այդ 4-2%-ը։ Չէ, տեսեք, նախ այսօր այդպեսին չի, հիմա կգանք երկրորդ տարբերակին հասկանալու համար, ես խոսեմ դեռ կառավարելիությունն ինչ չէ, որպեսզի մեր բոլոր քաղաքացիների համար հասկանալի լինի, ինչու է օրինակ որ պետությունը կամ ընդհանուր, հա, տնտեսությունը, տնտեսության համար ընդունելի է 2.5-ից 4% գնաճը, որ դիտարկի որպես կառավարելի, և ինչ ու ունենք, որ քաղաքացին այս 2.5% գնաճն է, որ լսում է երկար տարիների վեր, այնպես չի, որ մենակ այսօր, բայց այնպես չի, որ այսօր այդպես չէ, միանգամից վախենում, որովհետև որ մենք ասում ենք տնտեսությունը զարգանա, տնտեսության զարգացումը իր հերթին բերում այլ բաներ, որոնցից մեկն է եկամուտների աճը։ Պետությունը ով որ դիտարկում է կառավարելի, ենթադրում է, որ տրամաբանորեն փոխկապակցված գործընթացներ են, կյանքը մի քիչ ցանկանում է, բայց քո եկամուտներն էլ ավելանում են։ Ավելի պատկերավոր լինելու համար բերեմ օրինակը։ Մարդը աշխատում էր 100 000 դրամ, ծախսում էր 100 000 դրամ։ Այդքան էր այն ծախսերը, որ ինքը անում էր։ Հիմա ունի 2.5% գնաճ կամ 4% գնաճ, ինքը ստիպված է ծախսել 104 000 դրամ։ Այս 2.5-ից 4% կառավարելիություն ասածը, դա ենթադրում է, որ տնտեսությունը զարգանալու իր եկամուտները աճելու են, ինքը աշխատելու է արդեն ոչ թե 100 000 դրամ, այլ 105 000 դրամ, 110 000 դրամ, և բնականաբար այս 104 000 դրամը ծախսելու է ավելի հեշտությամբ, քան որովհետև մի դրամ թեկուս կամ 1000 դրամ մնացորդը մնալու իր մոտ։ Դրա համար պետությունը համարել է կառավարելի։ Ինչու է, որ քաղաքացիու համար, քաղաքացու համար, այս 2.5%-ն էլ անկառավարելի, որովհետև ինքը տեսել է, որ այդ 2.5% գնաճը կա, 100 000 դարել է 102.500, բայց իր եկամուտները ոնց 100 000 կային, այնպես էլ 100 000 մնացել են։ Հիմա ինչի ես կան երկար խոսեցի, կառավարելիության ապահովման համար կա հիմնական գործիքակազմ, այսինքն գնաճը թողել այս շեմի մեջ, 2.5-ից 4-ի մեջ, կամ երկրորդ տարբերակ, եթե մենք հասկանում ենք, որ միջազգային շուկայում արտադրական գործընթացներում տեղի ունենում, հա, ընդհանուր տնտեսական խճանկարում, թե մեր ներքին, թե արտաքին, տեղի ունենում այնպիսի փոփոխություններ, որտեղ գնաճը ստիպված պետք է դուրս գա 4%-ի տիրույթից, պետությունն ունի այլ գործիքակազմ, մասնավորապես վատ բան է, բայց այդ գործիքակազմը այնպես ուղղորդի, որ եկամուտներն ավելի շատ աճեն, այսինքն կյանքը ճիշտ է, 5%-ը թանկացել, բայց եկամուտը 10%-ա, 6% ավելացել, կամ համաչափ եկամուտն ավելացել։ Հիմա մենք հասկանանք, թե ինչ ունենք երկրում։ Երկրում եկամուտների աճ չունենք, ավելին ունենք եկամուտների նվազում։ Ինչպես ունենք եկամուտների նվազում։ Մենք ունենք եկամտային հարկ, կենսաթոշակային համակարգ և դրոշմաշնորային, այդ դրոշմանշային վճարը։ Մենք գիտենք եկամտային հարկը 1% նվազել է, բայց դրան զուգահեռ կենսաթոշակի 1%-ն ավելացել է, այսինքն իրանք եկել են իրար փակում էր, և արդեն գիտենք, որ 1000 դրամները դարձան 5500-8000-12000, այսինքն մի բան էլ նվազեց, եկամուտի աճ չունենք։ Մենք գիտենք, որ պետությունը չի պլանավորել նվազագույն աշխատավարձի բարձրացում, չի պլանավորել կենսաթոշակների բարձրացում, նպաստների բարձրացում, այսինքն ընդհանուր այս շահառուների եկամուտները ևս մնացին նույնը կամ առնվազն չավելացան։ Ուրեմն դիտարկում ենք, ունենք կամ նույնը կամ նվազում, կախված նրանից ինքը 1000 դրամի տիրույթում է, թե պարզապես թոշակառու է։ Այս պայմաններում ունենք գնաճ ընդ որում բավականին մեծ տոկոսով, ոչ պարենային ապրանքները 5.5%,
Եթե անգամ վերցնենք պաշտոնական ազգային վիճակագրական ծառայության կողմից տրամադրված տվյալները, չեմ ասում, որ հլը եկեք հասկանանք այս 5-6%-ը ոնց ձևավորվեց, փոխկապը չի թանկացել, ունենք մայկան թանկացել է, իսկ փոխկապ մենք չենք գնում ամեն տարի, բայց ասենք ամեն օրվա հագնելու հագուստները ստիպված ենք ձեր բերել, ստեղ եթե մեկը 5, մեկը չի թանկացել, մեկը 10%-ը թանկացրել, վերջում միջին հասնելու ենք։ Ոչ պարանայինը չգիտես ինչու, պետությունը խուսափում է ամբողջական պատկերը տալ ճշգրիտ, բայց հատ-հատ ապրանքներով, որոնք որ տալիս են, մենք տեսնում ենք, որ գնաճը 4-5.5-ից էլ է բարձր։ Այսինքն ամեն օրվա ապրանքներից, եթե մի քանիսը նշեմ, ունենք 40%-ի հասնող գնաճ եւ գերազանցող գնաճ, այդ թվում շաքարավազի թանկացում ունենք, այդ թվում ձեթի թանկացում ունենք, կատնամթերքի թանկացումը մոտ 10-8%-ի է կազմում, ունենք թանկացում ալյուրի շուկայում, ունենք հացի շուկայում, հրուշակեղենի շուկայում, մակարոնեղենի շուկայում, այսինքն ամեն օրվա ապրանքներից չի թանկացել երևի միայն տավարի միսը օգտագործման ապրանքներից, ընդ որում հավքիթի շուկայում մեծ մնաճ ունենք։ Հիմա կարողանաս են թանկացնել։ Դե այնպես չի, որ միայն լսելով կամ չլսելով, այդ նույն մսի վաճարկող զբաղվողները իրենք էլ են տեսնում, որ օրինակ խոզի մսի գինը փոխել են, իսկ գարի եւ տավարի մսի գինը չեն փոխել։ Մի քանի գործոն կա, այստեղ գործոններից մեկը նախ պահման վրա ծախս հանդիսացող գործոններն են, խոզի դեպքում արհեստական կերա, որը թանկացել է բնականաբար ազդել ինքնարժեքի վրա, իսկ ոչխարի եւ կովի դեպքում, խոշոր եղջերավորի դեպքում այդ ներմուծած կերերը, որոնք գինը փոխել են, չունենք, տեղականն էլ այդքան տատանում չի տվել, բացի այդ մեծ ծավալի ներմուծում ունեցանք Արցախից այս ընթացքում, այն տարածքներում, որտեղ որ պատերազմի ընթացքում օկուպացվեցին Թշնամու կողմից, այդ տարածքներից մեծ գլխական ակայքել եւ դեռևս դա իրացվում է եւ կարողանում է շուկայում այդ գինը պահել։ Մնացած բոլոր տեղերն ունենք մեծ գնաճ։ Հիմա այս պահագայում արդեն առնվազն դառնում է տարօրինակ կառավարելի ասածը, ինչու, որովհետեւ տեսնում ենք, որ եկամուտները չեն աճել, ավելին նվազել են, դրան զուգահեռ տեսնում ենք, որ անգամ պաշտոնական վիճակակությամբ մենք գերազ ունենք, ուրեմն առավելագույն շեմը գերազանցած գնաճ, որովհետև մենք սահմանում ենք ստորին շեմ 2.5%, որ արժի արդեն մտածել, որ կարող է շատ բարձրանա, եւ 4%, որը գնա կառավարելության վերին շեմն է, բայց երկու շեմը գերազանցված է։ Պարոն Պիպոյան, տեսեք, տնտեսվարողները նշում են, որ այս գնաճը պայմանավորված է դոլարի փոխարժեքի բարձրացմամբ, նշում են, որ նախկինում գնում էին ռուբլիով, այսօր դոլարով են ներկրում եւ դա է պատճառը որոշակի ապրանքների գնաճի։ Այ հետաքրքիր է ձեր դիտարկումը որպես մասնագետ, որքանով է արդարացված այդ գնաճը եւ տնտեսվարողների այսպես ասած արդարացումը։ Տեսեք, ըստ էության տնտեսվարողներին կամայական ասած բան, ես պետք է լսեմ եւ պետք է չափեմ, բայց մեր պահանջը մի կողմից բիզնեսից է որպես հանրություն, բայց մյուս կողմից մենք հասկանում ենք, որ ունենք պետություն, որը սահմանում է խաղի կանոններ եւ հետեւում է այդ խաղի կանոններին, որ ու տնտեսվարողները առաջնորդվում են պետության կողմից սահմանված խաղի կանոններով, այսինքն շատ ավելի կարևոր է, որ պետությունն իր ամբողջ գործիքը կազմով ասի այո կամ ոչ բիզնեսին, որովհետեւ որևէ բիզնեսմեն չի ասելու, գիտե կլավ եմ անում, թանկացնում եմ։ Ես բերեմ շատ տիպիկ օրինակ, որ լինի ավելի պատկերավոր։ Օրինակ ձեթի շուկան։ Ձեթի շուկայում այո, ռուսական շուկայում կա մեծ գնաճ, ավելն ասեմ, օգոստոսը, օգոստոսի համար զուտ արվածաղկը թանկացել է 40%, արվածաղկի ձեթը 20-23% թանկացել է ռուսական շուկայում, մեր շուկայում թանկացել է 40%։ Հիմա հարցը առաջանում, միայն ձերբերման գինն է մեր երկրում տնտեսվարողի մասով փոխվել, ոչ, միայն դա չի փոխվել, փոխվել է տրանսպորտային ծախսի գինը, փոխվել է դրամի արժե զրկմամբ պայմանավորված դրամով արտահայտված ինքնարժեքում, հա, այս գինը, բայց կա համադրելիություն, մենք պետք է, պետությունը պետք է չափի եւ ասի պայմանական ձեռքա բերում 20% ավելի թանկ, այստեղ գալիս է տրանսպորտի ծախսը ավելացել է 3%, ընդհանուր այս գինը արդեն դրամային արժեքով արժեզրկման 5%-ով ազդել է եւս այսքան,
ինչ ունենք արդյունքում ենք։ Որպեսզի բերեմ մի քիչ ես կարողա թվացալ բարդ լինի այն ինչ որ ասեցի, տեսեք, պայմանական ձեթից կգանք ուրիշ շուկա, ինչ որ ապրանքա, որտեղ փոխվելա, օրինակ, միայն տրանսպորտի ծախսը 5% թանկացելա, բայց մենք պետք է հասկանանք, չէ, կամ 10% թանկացելա տրանսպորտի ծախսը, մենք պետք է հասկանանք, այս ապրանքի ինքնարժեքում տրանսպորտի ծախսը քանի տոկոսներ, այսինքն, եթե այս ապրանքն արժի 100 դրամ, ենթադրենք 15 դրամը այնտեղ տրանսպորտիներ բաժին ընկնում, այս 15 դրամը, որ թանկացելա 10%-ով, այսինքն, այս ապրանքը իրականում թանկացելա 1.5 դրամով, հիմա հարց առաջանում, մենք ասում ենք, դե տեսնում եք 10% թանկացելա տրանսպորտի ծախսը կամ 20% թանկացելա, բայց այս տրանսպորտի այս ապրանքի արժեքում պայմանական 10% կամ 15% էր, այսինքն իրականում մենք պետք է ունենայինք 2 կամ 3% գնաճ, ունեցել ենք 10%-ին համարժեք 10% գնաճ, սա չափվում է, թե չի չափվում, իրականում սա չափելի է, եւ ինչ պատկեր ունենք, ճիշտ կլինեն պատկանկառույցները մեկնաբանել կամ արդեն փոխարժեքին, եթե մենք դիտարկենք հունվարը հունվարի նկատմամբ, անգամ այս պարագայում մենք 10% արժեզրկում չունենք, չի կազմում 10%, այսինքն բնականաբար այստեղ եւս պետք է նայենք սիմետրիայի հարց, ունենք թե սիմետրիայի հարց չունենք, եւ ի վերջո ամենակարևորը, որին պետք է անդրադառնամ, այո, մենք հիմնականում ներմուծող երկիր ենք, ավելի շատ սպառում ենք ներմուծած ապրանքներ կամ տեղական արտադրանքներ, բայց ի վերջո մենք ունենք նաև տեղական պրոդուկտ, որի մի մասը նաև հումքն է հայկական, ինչ հատ եղի ունենում է շուկայում, ինչպես է ստացվում, որ ներմուծման պարագայում նույն մրցակցությունը չի ավելացվում, արտադրական ծավալները չեն փոխում, եւ պետությունն ի վերջո ինչ քայլեր է լրացուցիչ ձեռնարկում կանխելու համար այս ամենը, ինչը պայմանական, հա, ինչ որ հումք եւս որպես որ պետք է օգտագործել, մենք հարկային հարթոնությունների թիրույթ, որպիսի այսպես ասած վերամշակում, տեխնոլոգիական մշակում այս գործընթացները տեղափոխենք մեր երկրի տարածք, չկա, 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 եւ այսպես ասեմ, տնտեսությունը ինքը այն շատ դժվար է, որ ինքնակարգավորվի, հատկապես այնպիսի երկրներում, որ ինչպիսիք մենք ենք, մի քանի գործոնով պայմանավորված, որովհետև մի կողմից ունենք պարանային ապահովության խնդիր, մի կողմից ունենք 10% աղքատություն, մի կողմից չունենք լիարժեք զարգացած կայացած շուկաներ, եւ անընդհատ արտադրողներն ունեն աջակցության կարիք մինչդեռ հարևան երկրներում որոշակի ուղղություններ ենքան են զարգացել, որ հավասար մրցակցային պայմաններում ուղղակի մեզ պետություն կուլ կտան, մենք մի կողմից պետք է հավասար մրցակցություն ապահովենք, մյուս կողմից պաշտպանենք հայրենական արտադրողին, այստեղ պետք են գերճշգրիտ մոտեցումներ, գերճշգրիտ մոտեցումներից բացի, ես օրեր առաջ եմ այս օրինակը բերել, մեզ պետք է կայունություն, ես տիպիկ բերեմ օրինակը, երբ որ մենք ընտանիքով գնում ենք օրինակ Սևան հանգստանալու, բոլորս ամեքս, հա, կարող էի վրա պատկերացնել, մենք գնում ենք պայմանական մի քանի լողափի կողքով հասնում ենք, այնտեղ որտեղ տեսնենք, որ խմած մարդիկ շատ են հավաքված ու մուքի շատ են ալկոհոլ օգտագործել, մենք եթե ընտանիքով ենք, խուսափենք կգնանք այնտեղ, որտեղ ավելի հանգիստ է, թեկուզ մի քանի դրամ ավելի թանկ արժի, կգնանք այդտեղ, եթե իմանանք այն մյուս պլյաժի լողափի սեփականատերը կռվարարա, այսպես մեկել քեսից կարող է գալացի, չէ, ես իմ ընկերների հետ հավաքվում եմ, դուս եկեք, նախապես այս մասին իմանանք, դրանից էլ ենք խուսափել ու գնալու ենք համատաբար հանգիստ կայուն տեղ, որտիսի մեր հանգիստն ապահովենք, բիզնեսն էլ ինքը ունի իր հանգստության կարիքը եւ այդ միջավայրի կարիքը, այո, այդ նույնը օրինակով էքստրեմալներ կլինեն, չէ՞, որ կգնան ասեն լտենակով ա ուզում էր հետ կռիվանի, մեծ հաճույքով կգնան կռիվանելու, վստահելով, որ իրենք շատ ավելի ուժեղ են, քան կողքինը, նույնն էլ տնտեսությունը, այո, գտնվում են խաղացողներ, որոնք այդ վայրի կանոններով կասեն լեգիտ տեսնեմ, ով այն հետ կրվում, բայց դա զարգացման գրավականը չի։ Պարոն Պիպոյան, ինչով է պայմանավորված ձվի շուկայում թանկացումը, ձվի եւ թեկուզ մեկը մյուսի հետ կապ չունի, այնուամենայնիվ ծաղիկների շուկայում ունենք նաեւ թանկացում։ Բանջարեղեն ընդհանուր ունենք, սնունդը որպես պարեն դիտարկենք, հետո գանք ոչ պարենային, բանջարեղենի շուկայում ընդհանուր ունենք, հիմա տեսեք, շատ հետաքրքիր հարց եք տալիս, թվմածում ենք ենք արտադրում, բայց մենք պետք է հասկանանք այս ձվի արտադրության մեջ, որքանն է մերը, որքանն է, որ մերը չի,
Այսինքն ներկրվող։ Չէ, արտադրության ցիկլում, գործընթացը։ Օրինակ, դիտարկում ենք կերը։ Մենք թռչնա արտադրության ոլորտում կերն ամբողջությամբ մերն ենք տալիս, թե հատիկյա, որը ներմուծվում է օրինակ այլ երկրներից։ Այս ապրանքը ցանկացել է։ Երկրորդ, ստիպված ենք հիշել, երբ խոսում էին գազ ու էլեկտրաէներգիան սպառողների համար չեն ցանկանա, որ ծվում էր թե մենք հանգիստ ենք, որով մեր համար չցանկացավ, դա շատ ավելի ավելացրեց տնտեսվարողի վրա բեռը։ Բնականաբար ինքնարժեքը աճեց։ Բնականաբար ինքնարժեքը, երբ որ աճում է, տնտեսվարողն էլ ունեն նաև ռիսկը, կոնկրետ մեր երկրում այս դեպքում նաև տնտեսության թարմացման գործընթացը վատարվեց, 20 թիվներ են գլխականակը, որը պետք է թե թռչունները, որոնք դուրս գային, տեղը համալրվեր, այս գործընթացը թարմացման չարվեց, պահեցին այն թռչունին, որին չպետք է պահեին, բնականաբար ծախսարձուն ավետությունը նվազեց, այսինքն մենք պետք է ունենար թռչնարտադրությունը 80% պրոդուկտիվություն ունի, այս դեպքում պայմանական 50%-ը, այստեղ էլ էս անկումն ունենք, բիզնեսը վատակառավարվելի դեպ, օբյեկտիվ թե սուբյեկտիվ գործոնով պայմանավորված COVID, հետո պատերազմ, այդ ժամանակա հատվածներ եւ ամենակարևորն ունենք պետություն, որը ոչինչ չի անում այս իմաստով։ Ինչու՞, որովհետեւ էստեղ էլ է փակուղային իրավիճակ։ Շատ հետաքրքիր եւ շատ փակուղային։ Տեսեք, Ռուսաստանում երկար տարիներ զարգացրեցին այս ոլորտը։ Երկար տարիներ ոլորտը զարգացնելուց հետո ստացան իրանց մրցունակ տնտեսություն։ Այսօր մենք հաստացի կամ պետք է աջակ ու այդ պայմանում, երբ որ պետությունը մի կողմից աջակցում այլ գործիքա կազմով, ռուս տնտեսվարողը թռչնաբուծության ոլորտում զբաղվող ունի շատ անհամեմատ ավելի մաչելի էլեկտրաէներգիա, վառելիքի ծախս, գազ եւ անհամեմատ ավելի մաչելի կեր։ Այս պայմաններում մենք պետք է կարողանանք մրցել այս արտադրանքի հետ, որը բավական դժվար է լինելու։ Ու պետությունը կամ պետք է գործունք հայելեր ձեռնարկի, կամ փորձի շուկան ազատականացնել։ Երկու դեպքում էլ վտանգավոր է։ Ազատականացումն էլ է շատ։ Մի կողմից ուրեմն ձեռնտու չի սպառողին, երբ որ չես ազատականացնում։ Ինչու ձեռնտու չի, որովհետև բնականաբար ինքը ձեռքա բերում թանկ գնով այն դեպքում, երբ որ երկրի ներսում հնարավոր է ունենալ ավելի էժան ապրանք։ Բայց մյուս կողմից կա արդեն այլ խնդիր։ Այս ազատականացված շուկայի պայմաններում բառից բուն իմաստով տնտեսությունները փակվում են, վաղը ունենալու են պայմանն ապահովության եւ թարմության խնդիր։ Այսինքն հույս դնել, որ պետությունը կարող է ոչինչ չանել եւ խնդիրը կինքնակարգավորվի, մեղմացած միամտությունա, որովհետեւ վաղը կարելի է Երևանում ունենալ 60 դրամով ձու, բայց տեղական արտադրողը վարա չի կարող։ Դրա համար ինքը պետքա ծավալ մեծացնի, հետո կունենանք զատիկից հետո գերարտադրություն, կունենանք 10 դրամ նորից։ Այսինքն, երբ որ թողում ես լրիվ ինքնակարգավորման վրա, ավելին այդ ինքնակարգավորումն էլի արժեք չես թողում, որովհետև ասում ես դուք էլ պետքա պայմանավորվածություններով չգործեք եւ այլն, սա կառավարելու համար պետքա իդեալական ճշգրտություն։ Այդ մոտավորապես, եթե պատկերացնենք, ես այդ օրինակը միշտ բերում եմ, մի պա պատկերացեք հեռուստացույցը, որով մենք դիտում ենք այս կամ այն հաղորդումը, ֆիլմը, մի պա պատկերացնենք, բացենք այդ հետևի սև արկղը, տեսնենք ինչ է կատարում այդ հեռուստացույցի ներսում։ Այո, կարող է լինել այնպիսի խնդիր, երբ որ յուրաքանչյուր քաղաքացի մեխանիկական վնասվածք լինի, եւ այդ մեխանիկական վնասվածքով այդ փչացած հեռուստացույցը վերանորոգի, բայց պատկերացնում եք տնային պայմաններում առանց նաեւ մասնագիտական մոտեցումների բացեն, ինչ որ մեկը փորձի, համարձակվի, մոտենա եւ ինքը իր տան հեռուստացույցը վերանորոգի։ Բնականաբար պետություն կառավարելը, բնականաբար նմանատիպ խնդիրները եւս ունեն խիստ նեղ մասնագիտական, մոտեցման կարիք, եւ բնականաբար ասեմ, ինքը այնքան մասնագիտական է եւ այնքան նուրբա, որ ընդհանուր իմաստով քաղաքացուն պետք է հետաքրքիր չլինի, ուղիղ այնքան, ինչքան հետաքրքիր չի լինում, թե ինչպես արեստավորը վերանորոգեց իր հեռուստացույցը կամ սառնարանը, որովհետեւ եթե օրինակ ասում են մենք փոխեցինք մարդկոց, ինչ որ հա հետաքրքիր է, երբ որ արդեն ասում են դե մեծ գործ են կարող, որովե քաղաքացու հետաքրքիր է, որ կոճի, որ մասում, ինչ արած, ինքը լսում ա որևէ բան, թե չի լսում, կլսեն մենակ նրանք, ովքեր ինչ որ ինժեներական կրթություն ունեն կամ նրանց հետաքրքրություն ունեն ոլորտով այդ բնագավառու, հակառակ պարագայում չեն լսել, չգիտես ինչու հենց հերթը հասնում ա պետական կառավարանը, բոլորը դառնում են ամեն ինչին եւ ոլորտային մասնակից եւ երիտասարդ հետաքրքրվում են, մյատել կարծիք են հայտնում, թե ով էր ճիշտ եւ ով էր սխալ։ Եվ այս ով էր ճիշտները, ով էր սխալները բերում անարան,
որ մենք օր-օրի ունենում ենք ոչ միայն վատ վիճակ, այլ մենք ունենում ենք վատ կանխատեսումներ։ Իսկ վատ կանխատեսումները միայն մերը չեն։ Եվ տեսեք, ավելին ասեմ, եթե մենք ընդհանուր իմաստով անգամ որոշակի քաղաքական գնահատականներից չտալով ես ոչ թե խուսափում եմ, այլ կան թեմաներ, որտեղ քաղաքականությունը գործ չունի եւ անելիք քիչ ունի առնվազն, բայց կան ուղղություններ, որտեղ օրինակ հիմա պետք է գնահատենք եւ հասկանանք, եթե մենք հասարակությանը բաժանենք անգամ երկու խմբի, ինչը ես համարում եմ մեծագույն սխալն, որտեղ հասարակությունը չի կարելի որևէ դիպքում տարանջատած դիտարկել, մեզ համերաշխությունը առաջին հերթին հանրաշեշտ եւ չկիսվածություն, այլ ընդհանրապես տարբեր գաղափարների կրողներ։ Տեսեք, այական չի եւ հիմա կասեմ, տեսեք, ես հենց այդ դիտությունը դիտարկում։ Եթե դիտարկենք իշխանություններին սիրողներ եւ իշխանություններին չսիրողներ, բնականաբար օբյեկտիվ է գործոնը եւ կան նաեւ դրա հիմքերը ներկայացված, որ իշխանություններին չսիրողները հույս չեն կապում իշխանության հետ եւ համարում են, որ տնտեսություն չի կարողանալ ու զարգացնել, սա չի կարողանալ, նա չի կարողանում անել։ Եվ հիմա եկեք դիտարկենք իշխանություններին սիրողների ընկալումները։ Իշխանություններին սիրողների ընկալումներում եւս այնպես չի, որ տնտեսությունը զարգանալու։ Իշխանությունների ընկալում, իշխանությունների սիրողների ընկալման մեջ նստած է հետեւյալը. Կան երկիրը թալանած մարդիկ, կան երկրում շատ հարուստ մարդիկ եւ իշխանությունը խոստացել է նրանցից գումարը վերցնել եւ աշխել։ Սա տնտեսության զարգացում չէ։ Եվ ինչ է տեսնում բիզնեսը։ Բիզնեսը այդ թվում թե ներսի բիզնեսը, թե դրսի բիզնեսը, որը պետք է ներդրում կատարել, տեսնում է, որ Հայաստանի Հանրապետությունում տնտեսության զարգացման սպասում բառացառուկ պատկություն չունի։ Իսկ բիզնեսը ինքը լավագույնն է դա գնահատում։ Եվ որպեսզի մեր քաղաքացիների համար լինի ավելի պատկերավոր այն, ինչ որ հիմա ես ասեմ, տեսեք, մենք ունենք դեպք, երբ էլի կոռուպցիայի դեմ պայքարի ապրանքի հարստացման դեմ իրականացվող աշխատանքների շրջանակներում կամ դրանից դուրս ծաղկածորեն պետությանը հյուրանոցնա վերաբերվեց։ Ինչ ունենք այսօր, այո, այդ հյուրանոցը եկավ COVID, ինչ որ պայ օգնեց եւ ինչ որ պայ կարող է էլի պետական ինչ որ կարիքներ հոգա, բայց այդ բարիս բունի իմաստով այդ հյուրանոցը, որը ժամանակին մի բիզնեսմենի կամ մի պաշտոնյայի նախքին սեփականություններ հանդիսան, ինքը համարվում էր գործող բիզնես եւ ապահովում էր տնտեսական շարժ, այսօր այդ հյուրանոցը դադարել է դառնալ տնտեսության մեջ որպես խաղացող, որպես հարկ վճարող։ Այդտեղից հետևություն, այլ չեմ քննարկում, որ այս կամ այն տունը եթե վերադարձվի, դա երկր զարգացման հնարավորություն չի, դա մոտավորապես նման է հետևյալին։ Մենք ուզում ենք ապրենք, հասկանում ենք, որ ինչ որ մեկը որ մեզ բերի մի անգամ միանավակ գումար տա, մենք մի ամիս, երկու ամիս կապրենք, կարող է 3 ամիս ապրենք։ Օրինակ պայմանական եմ ասում, մարդուն պետք է նորմալ ապրելու համար ամսական 152,000 դրամ պայմանական թիվ եմ ասում, հա, հսա չֆիքսենք սրա վրա։ Ինքը 3 ամիս նորմալ կապրի, եթե ինչ-որ մեկը բերի իրան 500,000 դրամ փող տա։ Բայց 3 ամիս հետո ինքը կանգնելու էլի այն խնդրի առաջ, ինչ խնդրի առաջ, որ այսօրա կանգնած, այսինքն իրան իրականում անհրաժեշտ է ոչ թե 500,000 դրամ, այլ 150,000 դրամ եկամուտ ապահովող աշխատանք, որ ինքը կարողանա ապրի 4 ամիս հետո։ Պետությունը կարծես այս տրամաբանությունից եկել է դուրս, քաղաքացու հետ սրա մասին չի խոսում։ Ինչու՞, որովհետև երկար տարիներ մեր մոտ գեներացվել են այլ հարցեր։ Ինչու՞, որովհետև մենք ունեցել ենք ցավալի հետևանքներ, որոնք պատասխանատվությունը փորձում է կիսվել, փորձ արվում կիսել այս կամ այն կերպ տարբեր process-ների վրա։ Ավելն ասեմ, այս երկրում տեղ են ունեցել մեր երկրում շատ արակավոր երևույթներ, բայց մենք պետք է կարողանանք հասկանալ, որ երևույթներին պետք է գնահատական տալ, անցելս քաղել, դասել եւ անցնել առաջ, բայց մենք մեծագույն խնդրի հանդիսանում ենք այն, որ մենք ոչ միայն մեր սխալներից դասեր չեն քաղում, այլ շարունակում են գործել նույն սխալները։ Եվ ունենալով վատ ապրող հասարակություն եւ չհասկանալով, որ պետք է վատ ապրող հասարակության հետ լինենք մաքսիմալ անկեղծ, հասկանալ, թե ո՞ն է ապրելու գրավականը, ով ավել իրատեսական, մենք առաջ են գնալու, իսկ որ ականջ հողա տայտությունները հիմնականում օգուտ չեն բերում պրոդուկտիվ տեսանկյունից, այսօր շրում են ականջը, 4 ամիս հետո ցավացնում են այն ականջը։ Մենք շարունակում ենք ամեն օր ականջ շոյել, շարունակում ենք ամեն օր փորձել գոհացնել քաղաքացուն եւ բնականաբար քաղաքացին է սպասումներով սպասում է, չի ստանում, հետո այլ խոստումներ ենք տալիս, մինչև հուսահատություն, հիասթափություն, արտագաղթ
եւ ի վերջո չմոռանանք մի բան, համայական տնտեսության առանցքը այդուհանդերձ շարունակում է մնալ մարդը։ Եթե Հայաստանում փոքր արտադրությունը արտադրում է տեղի քաղաքացիների համար, այսինքն բազմաթիվ բիզնեսմեն, որոնց նպատակը ներքին սպառումն է եւ ոչ թե արտաքին շուկաները, մենք պետք է հասկանանք, որ ամեն արտագաղթող մարդ վնասում է այդ նույն տնտեսությանը։ Պարոն Պիպոյան, կուզենայի նաև ձեր դիտարկում, ինչպես հարցիս մեջտեղում նշեցի, ծաղիկների թանկացման հետ կապված, մենք գիտենք, շատ ենք լսում մեր քաղաքացիներից, մեր հայրենակիցներից, որ պատերազմի ընթացքում երևի թե որևէ ընտանիք չկա, որ շրջանցեց այս ցավը, այս սուքը, եւ այս ցքի վրա շատերը փորձում են իրենց բիզնեսը ծաղկեցնել, եւ հենց ծաղկի բիզնեսի հետ կապված ոչ թե հոլանդական վարդերի մասին է խոսք, այլ հասարակ մեխակի մասին, որ բավականին թանկացել է այս շրջանում, ինչով է պայմանավորված ծաղիկների թանկացումը։ Տեսեք, դա էլ ոչ ենք ներկրում, չէ՞։ Այս հարցնավորը հետ չէի ուզի խոսել, հիմա մեկնաբանեմ ինչու չէի ուզում խոսել, որովհետև կա բարոյականության ինչ-որ շեմ, որից կարծում եմ չէր կարելի դուրս գալ։ Բայց մենք դուրս եկանք։ Մենք ցավոք սրտի դուրս եկանք, որովհետև ողբերգության վրա չի կարելի կառուցել, որ այդ մենք պետք է հասկանանք, որ իրականում ողբերգության վրա երջանկություն ենք առաջացնում։ Մարդը ուրախանում է, որ մարդը մահաց է, ինքը շատ գումար աշխատում, կա պահանջարկը։ Եթե կա պահանջարկ, կլինելու է թանկ առաջարկը։ Այստեղ կան դեպքեր, երբ որ բիզնես տրամաբանությունից պետք է դուրս գալ եւ այդ բիզնես տրամաբանության մեջ մնալ անբարոյականությունը։ Մենք ցավոք սրտի ունեցել ենք այդ անբարոյականությունը։ Հիմա շատ կարևոր հարց, պետությունն ինչքանով կարող է միջամտել այս անբարոյականությանը։ Գործիքակազմը վարկա չէր կարող, բայց ուրիշ հարց կար, արդյոք պետությունն ուզում էր միջամտել դրան, որովհետև եթե պետությունն իսկապես ուզում է միջամտի, փոխում է գործիքակազմը։ Պետությունը չփոխեց գործիքակազմը եւ մնաց հետեւյալ տրամաբանության մեջ։ Սրանք իմ գործիքներն են, կա առաջարկ, պահանջարկ, ինչ տեղի ունենում, բնական է, բնական է անբարոյականությունը։ Բնական անբարոյականության համասով պետք է քայլեր ձեռնարկել։ Պետությունը ես քայլը չի ձեռնարկել, իսկ բիզնեսը բարձրագույն իմաստով գործել անբարոյական։ Պարոն Պիպոյան, մենաշնորհքա ծաղկի շուկայի մասին։ Անկամ եթե չկա, հենց սրա մասն էի խոսում, այնքան չէ պետք է փոխել առաջարկ պահանջարկը, հատկապես այդ ժամանակահատվածի համար եւ հատկապես ինչ-որ խնդիրների կարևոր է, բայց ելի եմ ասում, չի կարելի բոլորին նույնացնել, այստեղ խոսքը բոլորին ուղված չէ։ Այն բիզնեսմենը, որը որ ինքը պարզապես սկսել է թանկ առնել, այս ստիպված եղել թանկ վաճառել, այսինքն չենք նմանացնում, բայց այս գործընթացը սկսելը եւ այդ գործընթացի վրա հիմնական ազդեցությունը բարձրագույն իմաստով անբարոյական է։ Եվ ավելին ասեմ, ես կարծում եմ շատ ավելի քիչ մարդ է անբարոյական պահել, հիմնականը բարոյական են պահել, բայց մի քանի օկու անբարոյականությունը ունեցել է ցանր հետևանք ամբողջ շուկան վատ վիճակում դնելու։ Դրա համար ինչ էր անհրաժեշտ անել, անհրաժեշտ էր, որպեսզի եթե մենք մենաշնորային դիրքեր չունենք, հասկանանք, որ այս ոլորտում մոնիտորինգի ենթակա են պարզապես խոշոր խաղացողները ըստ ուղղությունների, որովհետև եթե ինչ-որ մեկը ծաղիկի շուկայում չունի մենաշնոր, բայց որ ու չունի գերիշխող դիր, պետք է հասկանանք, որևէ ծաղիկի, որևէ տեսակի մեջ չունի, թե չէ բավական էր գործիքակազմ դնել, որ եթե դու վարդերի շուկայում արտադրում ես վարդերի, ընդհանուր վարդերի 1%-ը դու արդեն մոնիտորինգի ենթակա ես, որովհետև ընդամենը 100 հոգով կարող շուկան ինչ ուզեք անեք, 1%-ը այդ փոքր տոկոս չի։ Գործիքակազմ համար 2, որը կարելի է կիրառել եւ հարկավոր է կիրառել, դա էկոնոմիկան եւ մրցակցային մարմինն իրար հետ զուգահեռ պետք է գնան։ Ինչը որովհետեւ կան այո ծաղկի խանութներ, որոնք արտադրության ցիկլի հետ կապ չունեն, որոնք բարձրագույն իմաստով ամանորից հետո 2-3 ամիս աշխատում են բացասական, այսպես ասած ժողովրդի լեզվով ասած մինուսով տակ տալով, այն հույսով, որ մարտի 8-ին առևտուր են անելու, այս բացը լրացնեն այս ժամանակահատվածի համար։ Շուկայի նկատմամբ չկա անվստահություն, որևէ մեկի մոտ նկատմամբ չկա անվստահություն, չկա հանրային այն, այսպես ասած, խաբված չլինելու վստահությունը, յուրաքանչյուրին անընդհատ թվում է, որ սա իրան ինչ-որ միտեղ խաբելու են։ Բիզնեսմենը հասկանում է, որ մեկը իրան նայում են արդեն որպես խաբողի, է ասում, մեկը դու ինձ ընկալում ես որպես խաբող։ Հանրային հարաբերություններից սկսած եւ վերջացած, սրանք էլեմենտներ են, որոնք ազդում են բիզնեսի, բիզնես միջավայրի վրա։ Եվ ցավոք դրա սրտի մեր երկրում այս պահին այդ բոլոր ուղություններում կամ բացասական, այսպես ասած, գաղտնի կոմպոնենտներ, որոնք ունենում են իրենց ազդեցությունը։
Պարոն Պիպոյան, կուզենայի նաև կարճ առաջադառնայիք դեղերի շուկայում առկա գնաճին, սա ինչով է պայմանավորված, կրկին ներմուծման խնդիր է։ Տեսեք, եւ արդեն այսպես ասեմ, այն ինչի մասին որ խոսեցին, կարծում եմ չարժե առանձին ապրանքախմբեր, հատկապես ներմուծված ապրանքի մասով ապրանքախմբերի բաժանել, մասնատել եւ վերհանել ըստ ուղղության խնդիրը։ Ինչու՞, որովհետեւ տրամաբանությունը գլոբալ իմաստով նույնն է։ Տարբերություն չկա, ներմուծվող ապրանքը պարեն էր, ոչ պարեն էր, թե դեղեր, ինքը ունի ձերբերման գին, որը կարող է փոխվել, ինչ որովհետև նույն այդ երկրում էլ կարող է թանկանալ այդ ապրանքը, ունենք տրանսպորտի ծախս, որը կարող է փոխվել, ունենք սրա վրա որպես գործոն մեր դրամի արժե սրկումը և ունենք արդեն բիզնեսի սեփական նախաձեռնությամբ մարժայի փոփոխությունը, սպեկուլյացիայի էֆեկտը, որտեղ պետությունը միակն էր, որ կարող էր այս ամբողջի մեջ դառնալ կանխող։ Մնացածին պետք է աջակցի, մնացած մասով պետք է վերահսկի։ Տեսեք, կա պետական վերահսկողություն եւ պետական աջակցություն գործիք։ Երկուսն էլ պետության համար գործիքներ են։ Ցավոք սրտի մեր երկիրը նախընտրել է հետեւյալ մեթոդ ընտրել։ Պետական վերահսկողության բացակայությունը դիտարկել որպես պետական աջակցության մեխանիզմ։ Երբ որ դու պետական վերահսկողությունը տուլացնում ես եւ դա դիտարկում ես որպես պետական վերահսկողություն, պետական աջակցություն, իրականում դու չես անում երկու բան. ոչ աջակցում ես, ոչ վերահսկում ես։ Այնիշ պետությունը պետք է անի երկուսն էլ։ Համ աջակցի, որպեսզի կարողանա ստանա այն մրցունակ ճիշտ արտադրանքը, որը որ հարկավոր աշուկային, համ մյուս կողմից վերահսկի, որպեսզի ինքը աջակցել է պրոդուկտ ստանալու համար, այդ պրոդուկտը իրականում լինի այն պրոդուկտը, որը հարկավոր է, ոչ թե ինքը փողը տա լավ բան ստանանք, վերջում ստանանք վատ բան։ Պարոն Պիպոյան, եւ ամփոփելով մեր զրույցը, կխնդրեի առանձնացնել երեք կարևոր կետեր, որոնք որ անհրաժեշտ են, որպեսզի պետությունը այդ կետերը, այսպես ասած, կյանքի կոչի, որպեսզի ունենանք, ինչպես իրենք են ասում, կառավարելի գնաճ։ Հայունություն առաջերտին, երկրորդերտին պրոֆեսիոնալիզմ, հետո նոր կամք։ Իսկ մենք ունենք այդ նախադրյալները, պարոն Պիպոյան։ Ես դրա գնահատականը թույլ տվեք, ես չտամ դրա գնահատականը, թույլ տվեք տամ են մարդիկ, ովքեր դրա մեջով ամեն օր անցնում են։ Շնորհակալ եմ շատ, պարոն Պիպոյան, բազմաշերտ եւ բովանդակալի ծրույցի համար։ Շնորհակալ եմ։ Իսկ մենք հիշեցնենք մեր տաղավարում էր Բաբկեն Պիպոյանը։